2026 թվականի հունվարի 14-ին Shant TV Armenia հեռուստաալիքով ցուցադրվող «Անավարտ գործարք» սերիալի 8-րդ սերիան դառնում է այն պահը, երբ երկու հզոր ընտանիքների միջև տարիներով կուտակված հակամարտությունը մտնում է առավել վտանգավոր փուլ։ Սյուժեն ավելի խորն է բացահայտում ընտանեկան գաղտնիքները, որոնք ժամանակին արժեցել են մարդկային կյանքեր և այժմ շարունակում են կործանել ճակատագրեր։ Սերիալը հետևողականորեն ցույց է տալիս մեծ բիզնեսի աշխարհում բարոյական արժեքների և անսահման շահի բախումը։ Նոր սերիայում ազնիվ և սկզբունքային ղեկավարի դիրքորոշումը նրան կանգնեցնում է բարդ ընտրության առաջ, մինչդեռ նրա հակառակորդը պատրաստ է գնալ ցանկացած քայլի հանուն եկամտի ու իշխանության, չխնայելով անգամ սեփական ընտանիքը։ Այս հակադրությունն առավել սուր է զգացվում հենց այս դրվագում։ 8-րդ սերիայում սպասվում են լարված բանակցություններ, բացահայտումներ և որոշումներ, որոնք փոխում են ուժերի դասավորությունը։ Անցյալի գաղտնիքները ստիպում են հերոսներին վերանայել իրենց հարաբերությունները և ընդունել ցավոտ ճշմարտությունները։ «Անավարտ գործարքը» ևս մեկ անգամ ապացուցում է, որ կարողանում է համատեղել դինամիկ սյուժեն, ընտանեկան դրաման և ուժեղ դերասանական խաղը, պահելով դիտողի հետաքրքրությունը մինչև վերջ։